Իջևան քաղաքը գտնվում է Հայաստանի Տավուշի մարզում, Աղստև գետի ափին, մայրաքաղաք Երևանից 142 կիլոմետր հեռավորության վրա։ Մարզի վարչական կենտրոնն է։ Համայնքների խոշորացման արդյունքում Իջևանին են միացել հարակից 17 գյուղերը։ Իջևանի տեսարժան վայրերից են կենտրոնական զբոսայգին, բուսաբանական այգին, դենդրոպարկը, Իջևանի պատմաերկրագիտական թանգարանը, Մայր Հայաստան հուշահամալիրը։ Նախկինում յուրաքանչյուր տարի Իջևանում տեղի է ունեցել ճարտարապետների միջազգային գիտաժողով, որի արդյունքում ստեղծված գործերը տեղադրված են կենտրոնական զբոսայգում։ Իջևանի տարածաշրջանը հայտնի է նաև իր պատմաճարտարապետական կոթողներով և քրիստոնեական հարուստ ժառանգությամբ, որոնցից ամենահայտնին Մակարավանքն է։ Այն կառուցվել է 10-ից 13-րդ դարերում, գտնվում է Աչաջուր գյուղի մոտ, Իջևանից 10 կիլոմետր հեռավորության վրա։ Այստեղ է գտնվում Սրվեղի վանքը։ Սրվեղը հայկական միջնադարյան կիսավեր վանական համալիր է, գտնվում է Այգեհովիտ գյուղից 3 կիլոմետր հարավ-արևմուտք, Խաչի տակ կոչվող վայրում, անտառապատ բացատի բարձրադիր սարալանջին։ Հաշվառված է Հայաստանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցանկում։ Հայտնի է նաև Կիրանցի վանքը։ Կիրանցը հայ առաքելական եկեղեցու վանքային համալիր է։ Գտնվում է Կիրանց գյուղից մոտ 12 կիլոմետր արևմուտք, Կիրանց ջուր վտակի ձախ ափին ընկած հարթավայրում։ Տարածքի լեռներում բազմաթիվ են քարանձավները։ Ենոքավան գյուղում զարգացած է էքստրեմալ տուրիզմը։ Իջևանը հարմարավետ վայր է ակտիվ հանգստի սիրահարների համար։ Այստեղ կարելի է կազմակերպել ձիարշավներ, հետիոտնային, հեծանվային արշավներ, վրանային երեկոներ։